կողմից վարչապետի թեկնածու առաջադրվելու փորձը կնշանակի, որ նա ինքն իրեն հրճակում է տեղատարա պանձրևի տակ ժամերով կանգնած այս հերոսական ժողովրդի թշնամի։ Կարեն Կարապետյան, Կարեն, դու որոշի, ուզում ես արդյոք ունենալ ահա այսպիսի հզոր, այսպիսի հաղթանակած, այսպիսի փառապանց թշնամի։ Եթե ուզում ես, քեզ սպասում է նույն ճակատագիրը, ինչ Սերժ Սարգսյանին։ Եվ ես պարտավորվել եմ, որ ոչինչ չեմ խնայի, նույնիսկ կյանքը չեմ խնայի հանուն քաղաքացու հաղթանակի։ Եվ եթե որևէ մեկը մտածում է, թե ինձ կամ մեզ որևէ հնարքով կարող է կանգնեցնել, նա չի ճանաչում հայ ժողովրդին, նա չի ճանաչում Հայաստանի քաղաքացուն։ Եվ Հայաստանի քաղաքացին հաղթել է, և ինչքան շուտ Կարեն Կարապետյանը ընդունի այդ փաստը, այնքան լավ Հայաստանի և նրա ժողովրդի, ինչպես նաև Արցախի Հանրապետության համար։ Բայց ես խոստանում եմ մի բան, եթե նույնիսկ Կարեն Կարապետյանը և Հանրապետական խմբակցությունը այս փաստը չճանաչեն, մենք մեր սիրո և հանդուրժողականության հեղափոխության գործիցներով նրանց անպայմանորեն կծանոթացնենք այդ փաստի հետ, կծանոթացնենք։ Բոլորս հեղեղում ենք Երևան մայրաքաղաքի փողոցները